Mare Dumnezeu! Îți zici de proți, da? Da. Deci și atât dacă vreau. Ești ca bani care o așa cea. Mare Dumnezeu! Mare Dumnezeu! Mare Dumnezeu! Մարկային համաձայնարարը երկուսի մասին նշումները բացակայում են, դրա համար մինչև այսօր իշխան դպրոց ավարտել ենք, 7% ավարտել, բոլոր դպրոցների գույքի հատից բացվում, դա հաստատ պետական բյուջեի ֆինանսավորմանը։ Հիմա երբ ենք ավարտում։ Այս դպրոցը կավարտվի այս տարվա հոկտեմբերին։ Բանը մենք նաև ենք։ Գույքի հարցը հիմա արդ ունենք գույքի ցանկ։ Բան վարչապետ, մենք գույքի մրցույթներ հայտարարել ենք, պայմանով մրցույթ առաջ ֆինանսական միջոցով, որտեղ պետական նախարարության հետ համատեղ աշխատում ենք, արդյունքների հիման վրա առաջարկություն կներկայացնի պետական բյուջեի ֆինանսավորմանը։ Այսինքն գույքի պատճառով մի օր չուսանա դպրոցը։ Չէ, մենք փորձել ենք միջև ավարտել արդյունքը։ Նմանատիպ որոշ ծրագրեր առաջին երկու փաթեթը կայացնում են անպատասխանատվությունը 60 ժամանակ։ Ամեն դեպքում երեխաների դպրոցի հաճախելիությունը հիմա կազմակերպածը համայնքի կողմից տրանսպորտային միջոցը հատկացվել։ Նկատի ունեմ հոկտեմբերին, որ ավարտում ենք, ծովի անգամի դպրոց կաներ։ Եթե հասցնենք, դա ընդդեմ կիսամյակային տարբանք կներ, կիսամյակի մեջտեղի ջուրի դպրոցից տեղ ուրիշ դպրոց ենք գնում։ Տեղափոխվելա դպրոցը, որտես այդպեսին, Էշմիածնի մանկավարժական բանական քոլեջ, ու տարբեր համայնքներ։ Օգտագործվում է դպրոցի հավատական փաստաթղթադրման աշխատանքները իրականացնելու։ Իսկ ճանապարհը ճանապարհն է սարքը։ Բանից այլոց մի չէ ստեղ։ Ասֆալտ էր, բայց այնտեղ կիսա սուբենցիա հայտը կտա կարող։ Իսկ երեխեք հիմնական որ ճանապարհում են դպրոցը։ Մյուս կողմը ստա համաձայն։ Այսինքն այդ ճանապարհը, որ ես եկա, այնտեղ վերգետի անցման անհրաժեշտություն կա, որովհետև համայնքը կիսված է մայրովով երկու մասի իմաստով։ Մոտ 70% երեխաները այնտեղից են գալիս։ Եկեք թեվալը։ Գույքը անենք, անցումը անենք, ճանապարհը կառուցենք, ավարտենք։ Բակի բարեկարգում էլ կա ծրագիր։ Հա՞։ Բակի բարեկարգում։ Վերնասման մասով, պան Վարչապետ, դպրոցի երեխաները ծրագիրը ներկայացրել կզնակ հիմնադրամին, ծրագիրը հաստատվել է, հավանության արժանացել, հիմա ֆինանսավորման ոնց որ ճանապարհն են փնտրում, որ այդ ծրագիրը իրագործի։ Ֆինանսավորման ճանապարհ փնտրելու ի՞նչ կա, մենք տեղ ենք փնտրում, որ ֆինանսավորենք։ Այդ հիմնադրամը, այդ հիմնադրամը, հիմնադրամը ինքը փորձում է իր միջոցներով ծրագիրը իրագործի, կզնակ հիմնադրամը։ Որքան բյուջեից ծրագիր արեք, թվեք ֆինանսավորենք, ու արագ է պետք է։ Ես ինձ հարնում որ չեք դնում ծախսային մասի մատանակի։ Ուրեմն անցումը անում եք, ով է նախագծելու, ով է նախագծելու տանջանակ անցումը։ Տարածքայինի հետ պայմանավորվում է։ Արա բան։ Հա։ Դե շուտ էլ դուք։ Ինչքան պետք է արժե։ 60 միլիոն դոլար։ Դե արա բան, բայց ձեզ դեպքեն չէ կարակ հրակճական, կարակ որոշումները կարացան։ Ես էլ են են դեպքն է, որ ասենք չի պետի ես գամ, ես հարցեր ես առնչվեն, ես ասենք սեն ծարը կարացան։ Ապեն հայտա չէ, որ ֆինանսի խնդիր չունենք, ոչ մի բանի խնդիր չունենք, հետո որոշումը կարացան, առավել որ 70%-ը ասում այն կողմից է։ Ու այս ճանապարհն է, որով եկանք, այդ երեխեքի ճանապարհն է, հա՞։ Այդ ճանապարհն է ցիլուն սարքենք։ Դա հիմա կներկայացնեմ հարցը, կարծեմ ես հայտերի մեջ ցանկ դնենք քաղաքապետի։ Բայց մայթը դա կանեն, ասած մայթը։ Երթերը գողոս է շատ լավ, մայթը լինի, հա։ Բայց երեխեքը ոչ ենք քայլել։ Ուրեմն հնարավորություն կա։ Փակեցման ժամը։ Մի կողմից ճանապարհ։ Մի կողմից թող մայթը։ Մի կողմից ճանապարհ։ Միայն մի կողմ։ Լայնից նման չափակ նախագծման ժամանակ հստակեց։ Հնարավորն է սկանել դրան։ Աշակիցը դեռ կպատմի։ Դեռ համանգային ճանապարհ։ Խնամում է, այդ արանքները աճած կանաչով շատ լավ գեղագիտական պես կսկսվի։ Զոհայը դրոցի համար հանգստի պատմության
Երեխեքի դասարաններից դուրս եկան Միջանցքի նման տարածքի որը ինչքան աշխատող հաուսումն է դպրոցում, բայց դրես հարցվածի շատ աշխատելի այդ դպրոցներ են աշխատում, դեպքանությունը շատ որ աշխատելի է բախով, որ դպրոցի կարոցքից է դեպքանությունը աշխատում,